մեկը մյուսի ոտը տրորում է, ներողություն է խնդրում եւ հաջորդի ոտը հանում է ոտքից, որ չսեղմի։ Տիկին Սվաջյանը եւ տիկին Ժաննա Անդրեասյանը երկու ոտով կոպիտ ասած մի կոշիկի մեջ մտնելով ասում են, չէ, կարգի համաձայն դրանք հաստատվել են եւ եւս 3 տարի պետքա դպրոցում լինեն։ Կա հոլովակ, որտեղ երեխային ասում են դե ասա իզվինի, ներողություն խնդրի, ասա որ էլի չես անի, ինչ է նշանակում, կոդրում ենք երեխուն, որը վաղվա զինվոր է, սեփական եսը ունենալու, ասենք ազգամիջյան հարաբերություններում, դա անթույլատրելի է նաև ակասում է մարդու իրավունքների միջազգային կոնվենցիաների, ինձ ասում են, իսկ դուք փորձել եք դիմեք հեղինակներին, եւ իմ դիմումները վերահասցեագրում են հեղինակներին եւ ասում են Բաբայանը բացատրություն է ասում, այսինքն իրանք չկան։ Մի արեք սենց բաներ, հարգելի հեղինակներ, դուք կարող ա եւ հաղթող ճանաչվեք, բայց ձեր գլխավերևին կանգնած եմ ես որպես գլխավոր վերահսկող։ Պատահականություն, վրիպակ, անպատասխան գույնի դրոշներ, այրվող դրոշ ու վրիպակ, չգիտես ինչի, սաղ վրիպակ է եւ բոլորը պատահական վերաբերվում են մեկ դասագրքի, մեկ առարկայի մայրենի։ Հարգելի պատմաբաններ, դուք երբ որ ստացել եք անվճար կրթություն եւ փայլուն պատմաբաններ եք, նաեւ ասենք Վիլսոնյան Հայաստանի մասին եք խոսում, նաեւ պատմության մեր նորօրյա կերտման մասին եք խոսում, իսկ ուր եք դուք,